Rok, Ustikogas, Arax Mansourian, Kayastan. Արդեն 50 տարի է, ինչ Հայաստանի եւ աշխարհի ամենատարբեր բեմերում հնչում է նրա կախարդական ձայնը։ Շատ աշակերտների եւ շատ երկիչների համար դառնալով վարպետաց դաս, իսկ ունկնդրի համար ոգու հրավառություն։ Բարի երեկո եւ բարի գալուստ Մեծարգո ազգային ժողովի նախագահ պարոն Բաբլոյան, Սփյուռքի նախարար Հարգարժան Դիկին Հակոբյան եւ Մշակույթի նախարար Մեծահար պարոն Ամիրյան։ Ինչպես նաև ողջույն և բարի գալուստ, սիրելի հյուրեր, Հայաստան Սփյուռք համահայկական 6-րդ համաժողովի մասնակիցներ։ Խնդրում եմ ձեր բուրը ծափարությունների և ողջույնների ներքո սիրով բեմահարտակրավիրենք մեր այսօրվա հերոս երգչուհի Արաքս Մանսուրյանին։ Արաքս Մանսուրյան, ել է Բեյրութում կյանքի մեծ մասն անցկացրել Հայաստանում, այժմ ապրում եւ ստեղծագործում է Ավստրալիայի Սիդնեյ քաղաքում։ 1974 թվականին ավարտում է կոնսերվատորիան եւ ընդունվում օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոն։ 90-ականներ, 16-րդ թաղամաս, մութ ու լույս պայմաններ, երբևէ չէր մտածի, որ կթողնի Հայաստանը, աշխատանքի հրավեր Ավստրալիայի Սիդնեյ օպերայից։ Արտիստ ես, ուզում ես երգել, հանկարծ հրավեր ես ունենում, ինչպես չգնաս, ինչպես մերժես այդ հրավերը, ինչպես եղավ հրավերը։ 92-ին Ավստրալիա հրավիրված է եւ այնտեղ ունեցա ունկնդրում օպերայում, պարզվեց, որ շատ սիրել են ինձ եւ ունեցա նամակ, որ անմիջապես առիթի դեպքում սիրով ձեզ կհրավիրենք, եւ այս առիթը եղավ եւ Տորանդոտ օպերայում ներկայացա Լիուի դերում, եւ դա մեծ հաջողություն եղավ, եւ այդ հաջողությունը ցեց շարունակել ամուսնացա Հակոբի հետ, հրաշալի ամուսին ունեմ, որը մեծ հայրենասեր է, իմ ամեն փոքրիկ հաջողությունը իր հաջողությունն է, պարտանում է միշտ եւ կողքիս է ամեն պահ։ Երբ երիտասարդ էի ու երգում էի Կոմիտաս, այդ ժամ չէի գիտակցում Կոմիտասի ամբողջ էությունն ու գաղտնարանը։ Հիմա եմ նոր միայն հասկանում, արյանս մեջ է Կոմիտասը։ Դասավանդում եք
ազգությամբ ոչ հայերին։ Այո։ Դասավանդում եք նրանց կոմիտաս։ Անպայման։ Ինչպես է ընկալվում կոմիտասը նրանց կողմից եւ արդյոք կարողանում են հեշտ սովորել, կարողանում են վերապրել հայի այն մեղեդային երաժշտությունը, որը գրել է ու ստեղծել ու հավաքել է կոմիտասը։ Գիտեք, Արեք, հայերը լեզուն դժվար է օտարի համար։ Դրա համար աշխատել է պետք։ Մեղեդին անմիջապես ընկալում է։ Իշխողի մեր մեծ երգչուհու, նրա օտարազգի ուսանողները ոչ միայն դիրապետում են հայկական երաժշտության գաղտնիքներին, այլև կարողանում են հաղթարել իրենց համար օտար լեզվի հայերենի դժվարությունները։ Եվ դասեր առնելով Արաքս Մանսուրյանից կարողանում են հուսալած ոգով բեմ բարձրացնել հայկական մակրամաքուր մեղեդիները Կոմիտասից մինչև Մանսուրյան։ Եվ այս պիսով համերգային ծրագրի առաջին կատարողը Ջուլիետ Մունն է։ Նա ծնվել է հարավային Կորեայում, սովորել է Միլանի երաժշտական ակադեմիայում, զուգընթաց երգել կանանց և չախմբում։ Մեկնելով Ավստրալիա, երկար ընդմիջումից հետո Ջուլիետը շարունակում է երգիծողության դասերը պրոֆեսոր Արաքս Մանսուրյանի մոտ։ Ջուլիետ Մուն, Կոմիտաս, Կաքավիկ, Դաշնամուր Մոտե, Մարիանա Հայրապետյանը։ Woo!
ծրագրի հաջորդ կատարողը բարիտոն Անդրյու Դիքսոնն է։ Անդրյու շուտով կավարտի Ավստրալիայի երաժշտական ինստիտուտի դասական վոկալի ասպիրանտուրան։ Անդրյուն արդեն 4 տարի է սովորում դասական վոկալ պրոֆեսոր Արաքս Մանսուրյանի մոտ։ Միջազգային մրցույթների դափնեկիր Անդրյե Դիքսոն կկատարի Տիգրան Մանսուրյանի երկու ռոմանս Լորկայի բանաստեղծությունը։
Arax Mansourian իր համազգային ծրագրերում միշտ կրկել է հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ. Կոմիտաս, Ռոմանոս Մելիքյան, Տիգրանյան, Կանաչյան, Մանսուրյան. Երգչուհին իր հմայի չի կատարողական վարպետությամբ այնպես է ներկայացրել ստեղծագործությունները, որ օտարազգի հանդիսատեսը զգում էր հայ մեղեդի հայերեն. Նրանց ապահարեցին անգամ հայերեն ոչ մի բառ չիմացող մարդիկ։ Արաքս Մանսուրյանի ձայնի շնորհիվ նորովի ճանաչեցին Կոմիտասին, Կանաչյանին, Սպենդիարյանին։ Հսկայական երաժշտական բնություն է, ազատ տարերք տաղանդի հետ արտահայտված։ Մարսեղ Կանաչյանի քունյերի պարասը երբ երգում էր, ես վստահ էի, որ դա իմ երգն է, այսինքն այդ երգը միայն երգում է իմ մաման և այդ երգը միայն իմն է։ Արաքս Մանսուրյանը հայ հոգևորի երգը մատուցեց մաքուր ու քնքուշ ձայնով, Ազնավուրը, Սահյանը, Փարաջանովն ու բարձր արվեստի շատ նվիրյալներ չխնայեցին գեղեցկությունն ու կատարելությունը բնորոշող որևէ բառ։ Ավագ եղբայրը քրոջ մասին շատ հիշողություններ ունի, ցավով փաստում է 60-ականները, 70-80-ականներն այլևս ետ չեն գա։ Ժամանակի խնայողությունը չգիտեի ինչ բան է, եթե ես այսօրվա գիտակցություն ունենայի, շատ ավելի ակտիվ կաշխատեի իր հետ։ Հիմա Արաքս Մանսուրյանն Ավստրալիայում հայ արվեստի նրբերանգներն է բացահայտում օտարազգի ուսանողների առջև, բայց նրան կարոտում և սպասում են հայրենիքում։ Դստեր կատարմամբ պատրանքի թևով երգը կարոտի ու հեռավորության վերհուշ է։ Մի լույս արձակ ինձ վրա էր և մի լույս արձակ մամայի վրա էր։ Ես սկսվեց երգը։ Ես հազիվ եմ երգը ավարտել, որտև խեղդվում էի արցունքներս գնում էր ամբողջ երգի ընթացքում և մաման կանգնեց, պատշգամբում ես պես հեշտակի նման տիրամոր նման ոնց որ ինքն է ու արցունքները։ Նրան հաճախ են վստահել նոր օպերաների առաջին կատարումները, Արաքս Մասուրյանը երբեք չի նահանջել ու չի հանձնվել։ Ռոբերտ Աթայանը Կոմիտասյան արխիվից հայտնաբերեց Կոմիտասի Անուշ օպերայից պատարիկներ, նա առաջին իսկ կատարումը հանձնարարեց Արաքսին։ Անավարտ էր դա, դեռ օպերայի տեսք չուներ, բայց Արաքսը այնպիսի գեղեցիկ, այնպիսի երանգներով կատարեց այդ ամենը, որ ասենց սպասողի դերում է իր անընդհատ է, հետո… Ազարոս Սարյանը լսելով Արաքս Մանսուրյանի երգը չի կարողացել զսպել արցունքները, երգչուհին տարիներ շարունակ հիացրել է անգամ Սիդնեյի օպերային թատրոնի բազմահազար հանդիսատեսներին։ Համոսահայանի 4 բանացությունների շարք գրեցի և դա նվիրեցի քրոջս։ Համոսահայանը եկավ մեր տուն, ես ու քույրս այդ գործերը ներկայացրինք։ Համոսահայանը կարճ ժամանակ հետո որ գրություն թողեց իր հիացմունքը արտահայտող։ Երգչուհին այսօր բեմում հաճախ չի լինում, հիմա նրա առաքելությունը հայ երգն աշխարհին հասցնելն է, մի քիչ դժվար, բայց հեշտակային ձայնով երգչուհուն հաջողվում է ընդլայնել հայ երգի սահմաններն ու բացել նոր ճանապարհներ, իսկ ինքը չի դադարում մաքարել։ Շարունակվում է մերումեց երգչուհի Արաքս Մանսուրյանի ստեղծագործական 50-ամյա հոբելյանի նվիրված և հաջորդ կատարողը սոպրանո Ջորջիա Կոկորիսն է։ Նա սովորել է դասական վոկալ Ավստրալիայի երաժշտական ինստիտուտում, շարունակելով ուսումը նաև ասպիրանտուրայում։ Երգչուհի եղել է Պեսիֆիկ օպերայի երիտասարդ արտիստ ծրագրում։ Ջորջիան արդեն 5 տարի է սովորում է դասական վոկալ պրոֆեսոր Արաքս Մանսուրյանի մոտ։ Ներկայումս երգում է Սիդնեյի օպերայում և չախումբում։ Տիգրան Մասուրյանի երգիրների շարքից «Կարծես թե դարձել եմ ես տուն» կատարում է Ջորջիա Կոկորիսը։
Այսօրվա վերջին մասնակիցը, ով եկել է Տիկին Մասուրյանի հետ Ավստրալիայից, նրանք ինքն էին իրեն։ Հինգերորդ մասնակիցը տենոր Ջիանգ Հոգշինն է, ծնվել է Չինաստանում, ավարտել է Շենյակ կոնսերվատորիան, որոշ ժամանակ անց շարունակել է դասական երգեցողության դասերը Արաք Մասուրյանի մոտ։ 2014-ին Հոգշինը գալիս է Հայաստան մասնակցելու Տիգրան Մասուրյանի 75-ամյակի նվիրված համերգային ծրագրին։ Տիգրան Մասուրյանի երկիրների շարքից իջնում է գիշեր Նանգութ մթին, կատարում է Ջիանգ Հոգշինը։
մասնագիտության շնորհիվ բազմաթիվ հարցազրույցներ եմ ունեցել մեր մեծ երկչուհու հետ։ Ու ամեն անգամ կարծես այդ հարցազրույցները վերածվում էին մի հետաքրքիր զրույցի։ Մի առիթով Տիկին Մանսուրյանին հարցրեցի. Ինչ է անում նոր տարվա գիշերը։ Նա պատասխանեց. Ինչպես յուրաքանչյուր հայկին, սեղան եմ պատրաստում և շատ եմ սիրում հյուրեր ընդունել։ Հարցրեցի, սիրում եք երգել այդ օրը։ Նա պատասխանեց, շատ եմ սիրում։ Ինչպես կարելի է չերգել մեր կոմիտասյան կամ ժողովրդական մաքրամաքուր երգերը։ Հարցին, իսկ Սայատնովա սիրում եք երգել այդ օրը։ Նա պատասխանեց, ինչպես կարելի է Սայատնովա չսիրել։ Այսպիսով 1987-88 թվական, ուղիղ 30 տարի առաջ, ամանորյա գիշեր։ Ժամանակն է, որպեսի մեկ անգամ ևս մեր մահարթակը սիրով տրամադրենք Ռիան Սոնդերսին։ Նա կկատարի Տիգրան Մանսուրյանի «Մայրամուտի» երգեր շարքից։ Գալու է աշունը դարձյալ ստեղծագործությունը։ Ռիան Սոնդերս։
Mansourian. Երկու մադրիգալ ստեղծագործությունը կհնչի Juliette Moon-ի կատարմամբ. Thank you.
Երբ առաջին անգամ իմ ուսուցիչ Արաք Մանսուրյանի կողմից սկսեցի կռունկ երգը, քարացա, անսահման զգացական էր, միանգամից մի շնչի մեջ սիրահարվեցի, մեզ հետ անկեղծացավ Ջորջիա Կոկորիսը, այսպիսով կռունկ Կոմիտաս կկատարի Ջորջիա Կոկորիսը. Մասուրյանը նրանց ոչ միայն եկել է սովորեցնում, այլև հայերեն լեզու է սովորեցնում նրանց, որով ունենալով տարբեր ազգություն կարողանում են հավաքվել Ավստրալիայում և
ծանոթանալ հայկական երաժշտությանը եւ տիրապետել հայերեն լեզվին։ Ջորջիան արդեն մի քանի օր է Հայաստանում եւ բավականին խոսքեր է սովորել, անգամ երբ հետնաբերում խոսում էինք Ջորջիան լիովին հասկանում էր ինձ։ Ջորջիա, բոլորդ գրեթե երգում եք Կոմիտաս։ Իսկ գիտես, որ Կոմիտասը նաև շատ հրաշալի բանաստեղծություններ է գրել։ Այո, ապա։ Մոխիր ամպեր, ժիրեկան, դալուկ, դալուկ, սարի վրա, ցիրեկան, հալեց աշուբոր, կյանքիս, սևավոր, կարծում եմ հավանեցիր։ Այո, սևուկ ամպեր վարյական, օրան, օրան, սարի վրա շարյական, ծագեց արավոտ, պատեց սարան օդ։ Հայերեն մի քանի տող առավելևս Կոմիտաս չկարողանա սերտել։ Սիրով մեմահարթակ հրավիրում եմ նաև Ջանգ Հոնգշինին, որպեսի միասին կատարեն, Ջորջը Կոկորիսի հետ միասին կատարեն Կոմիտասի հաբրբան ստեղծագործությունը։ Ջանգ Հոնգշին, շատ գործապարին նրանց, Ջանգ Հոնգշին և Ջորջիա Կոկորիս։ Կոմիտաս, հաբրվակ։ Ասեմ, որ Ջանգը շատ է տպավորված Հայաստանով, հիացած է ուղղակի Հայաստանով ու սիրահարված է մեր հայկական ջրին։ Ու մտածում է, ինչպես կարող է հետը տանել այստեղից հայկական ջուր, ամբողջ օրվա ընթացքում դրա մասին էր մտածում։ Մեկ անգամ ես ծափարեք նրան, եւ հնարավորություն տաք
որպեսի մեծ սիրով կատարի Կոմիտասի Հայաստան ստեղծագործությունը։ Ստեղծագործական գործունեության 50 ամյակին։
Սիրելի ներկաներ, այսօր ամբողջ երեկոյի ընթացքում մեզ հետ լինելու Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի սիմֆոնիկ նվագախումբը, դիրիժոր Ռուբեն Ասատրյան։ Արմեն Տիգրանյան, ասում են ուրի, Անուշ Արյան, Անուշ օպերայից, կկատարի Ջորջիա Կոկորիսը։ Արմեն Տիգրանյան, բարձր սարեր, Սարոյի Արյան, Անուջ օպերայից, Ջանք Հոնգշին։
Զուգել Մարգարիտ Վորոնովները օպերայից. Ջիանգ, Հոնգշին, Անդրյու, Դիքսոն. Oh,
ենթագուհու արիան կախարդական սրինգ օպերայից, Ջուլիետ Մուն։ Oh!
Wolfgang Amadeus Mozart, Susanna և Marcellina-ի զուգեքը, Figaro-ի ամուսնություն օպերայից, Rhian Saunders և Juliette Moon. Thank you.
անհնարին է պատկերացնել մեր մեծ երկչուհու ստեղծագործական գործունեության 50-ամյա հոբելյանը առանց նրա բեմահարթակ հրավիրելու։ Ձեր ողջակալությունը ներկայացնում եմ սիրով բեմահարթակներին ու շատ սիրելի Արաքս Մանսուրյանին։ Ամբողջ երեկոյի ընթացքում վայելեցիք ձեր սաներին։ Դուք բեմում ուղղակի անհնարին է առանց ձեզ վայելելու։ Ձեր մուրացավարությունը Արաքս Մանսուրյանի, ինչպես նաև բեմահարթակի գրավյուր նրա սաների, անակնկալ Կոմիտաս Սոնայար Արաքս Մանսուրյան եւ Սաներ։ Thank you.
ինչքան նեղացրեցին, դրանք այդքան վեհացան, եւ Մանսուրյան ազգանունը տալիս, մենք հասկանում ենք ազնվականություն, բարություն, մեծություն, ջերմություն, եւ այստեղ է նաեւ Տիգրան Մանսուրյանը, մեր մայստրոն, որը համաշխարհային ջերմություն է, հպարտություն է, մասին խոսելիս, արդեն մենք գործունենք պարզության, ակրամակրության, ազգայինի և համամարդկայինի հետ։ Շնորհակալ ենք, որ Մանսուրյան ընտանիքի արգանդը այսքան բեղուն է եղել և մեզ պարգևել է այս հրաշալի մարդկանց, որոնք ներկայացնում են իրենց գոյության և գործնեության հայ ժողովրդին։ Շնորհակալ ենք ձեզ։ Արաքս Մանսուրյան մարդու մասին։ Արաքսը իրոք ջերմություն է, մեղմություն է, քնքշություն է, ամեն անգամ երբ փորձ է լինում և առիթ է ընձեռում շփվել նրա հետ, կարծես թե ակրվում ես, ջերմանում ես Արաքսի գոյությամբ։ Շնորհակալություն Արաքս, որ դու կաս, և ես չկարողացա լուծել մի հանելու կամ թվաբանական բանաձև, ինչպես կարող է 50 տարեկան Արաքսը իր 50-ամյա գործնեությունը տոնել, մեկ տարեկանից բերում է եկել։ Շնորհակալագիրը տրվում է Արաքս Մանսուրյանին, Հայաստան Սփյուռք մշակութային գործակցության բնագավառում ունեցած նշանակալի ներդրման, հայրենիքին և Սփյուռքին մատուցած անգնահատելի ծառայությունների համար և ստեղծագործական գործունեության 50-ամյակի արդիվ։ Արաքսը մեդալներ շատ ունի, և նախագահից, և նախարարից։ Մշակույթի միջազգայնացման գործում ունեցած ներդրման համար, այսօր ելույթ ունեցած օտարախնի մեր երգիչները նույնպես պարգևատրվում են. Անդրու Դիքսոն, Ռիան Սաունդերս, Juliette Moon, Georgia Kokkoris, Yerevan Hongxin Ռոբեն Ասատրյանին։ Շնորհակալություն։